Երբ է Ձերմտքով անցել է, որ ավտոսպորտը նման է պարի։ Այո, այո, հենց պարի։ Հատկապես դրիֆտը, ավտոսպորտի թերևս ամենագեղեցիկ ու ամենաբարդ դիսցիպլինը։ Սա իհարկե դրիֆտի սիրահարների կարծիքով։ Այս կարծիքի հետ համաձայնել, թե ոչ, մեր հեռուստադիտողն ինքը կորոշի։ Բայց մեկ բան փաստ է. ավտոսպորտի յուրաքանչյուր ուղղություն ունի երկրպագուների հսկա բանակ ու յուրովի գեղեցիկ է։ Մենք էլ, այսինքն ավտոդրայվը, ստանձնել ենք ավտոսպորտի իրադարձությունները լուսաբանելու պատասխանատու գործը։ Դրիֆտն աչքի է ընկնում հնարքների բազմազանությամբ ու ագրեսիվությամբ։ Դե իհարկե, ավտոմեքենային անհրաժեշտ կողասահ հաղորդելու համար պետք են մեծ արագությամբ պտտվող անիվներ ու մեծ հզորություն։ Դե վարպետությունն էլ մյուս կողմից։ Այնպես որ գերազանց դրիֆտ վարժություն կատարելու համար պետք են անընդհատ վարժանքներ ու տարիների փորձ։ Դե ինչ, արդեն պարզ է, որ ավտոդրայվի այս թողարկումը նվիրված է դրիֆտին։ Բայց մինչ կանցնենք բուն իրադարձություններին, շնորհակալություն հայտնենք STR մարզական ակումբին հետաքրքիր մրցություն կազմակերպելու համար։ Ակումբի նախագահ Արսեն Մանուկյանը մեծ ջանքեր է ներդնում, որպեսզի մրցություններին ներգրավեն բոլոր ցանկացողները և ավտոսիրողները։ Շնորհակալություն եմ հայտնում ավտոդրայվի գործընկերներին, գլխավոր հովանավոր Սիլ ընկերությունը իր մազայութերով։ Շնորհակալություն նաև Արզնիկատ ընկերությանը, Ավտոսան ընկերությանը, Քեշուա Արմենիային, ավտոապակիների աշխարհին։ Մեկնարկում է առաջին զույգը, 09 համարով հանդես է գալիս Սիրակ Համբարձումյանը, նրա մրցակիցը 07 համարով հանդես եկող Ալեն Մանուկյանն է։ Սիրակ Համբարձումյանի կաբրիոլետը չի փայլում դրիֆտ կատարելիս։ Իհարկե վարժությունը բավական մեծ վարպետություն է պահանջում, իսկ վարպետությունը գալիս է ամենօրյա վարժանքների միջոցով, ինչի հնարավորությունը ամեն արշավորդ չէ, որ ունի։ Ալեն Մանուկյանի անցումները նույնպես չեն փայլում անթերությամբ։ Մասիս քաղաքը հազվադեպ է ականատես լինում նման մրցությունների, այնպես որ այս իրադարձությունը քաղաքի կյանքում մեծ հետաքրքրություն է առաջացրել։ Հաջորդը մեկնարկում է Էդգար Վարդանյանը, համար 06։ Էդգարը կարծես շատ լուրջ է տրամադրված, նա հենց առաջին իսկ պտույտներից բավական ագրեսիվ դրիֆտ է սկսում, նրա բոլիդի անիվները ուժգին չռնչում են։ Էդգարի մրցակիցը Սահակ Աղամիրյանն է, համար 05։ Ի տարբերություն Էդգարի, Սահակն ավելի լուր է կատարում շրջադարձերը։ Միայն ոչ դա։ Սահակը տապալում է բաժանարար նշաձող հանդիսացող տակառը ու դրա վրա հարմարեցված մանեկենը։ Ինչ որ է, պետք է շարունակել և ավարտել մրցելույթը։ Հերթական մեկնարկը, մեկնագծի մոտ է 13 համարով հանդես եկող Սերգեյ Սաֆարյանը, Սերգեյը վստահ մտնում է մրցուղի ու կատարում առաջին պտույտները։ Սերգեյի հետ 30 համարով մրցակցում է Աշոտ Արուշանյանը, Աշոտը մի հատված անցնում է բավական սահուն դրիֆտով, իհարկե սա բարձր գնահատականի է արժանի, բայց ամեն ինչ դեռ առջևում է։ Սերգեյն ու Աշոտը ավարտում են մրցելույթը։ STR մարզական ակումբի նախագահ Արսեն Մանուկյանն է մրցուղու վրա, համար 25։ Նրա Սուբարուին հետաքրքիր մրցակից է բաժին հասել, ևս մեկ Սուբարու, որը վարում է Ալեքսանդր Շիկանյանը, համար 03։
Արսենը կարծես չի փորձում արագ անցնել շրջադարձերը, նա շեշտը դրել է մաքուր անցնելու վրա։ Ի տարբերություն Արսենի, Ալեքսանդրը բավական ագրեսիվ եւ արագ է վարում։ Նրա ավտոմեքենան նետվում է մեկ շրջադարձից մյուսը։ Հաջորդ մեկնարկը 04 համարով հանդես է գալիս Աշոտ Արուշանյանը։ Աշոտը շատ վստահ մտնում է մրցուղի, բայց ամեն ինչ կախված է արագությունը ճիշտ հաշվարկելուց և շրջադարձի անկյունից։ Փոքրիկ սխալը կարող է ժամանակի կորստի հանգեցնել։ Աշոտի մրցակիցը 24 համարով հանդես եկող Գաբրիել Բաղումյանն է։ Գաբրիելը կարծես թե ավելի տպավորիչ անցումներ է կատարում, սակայն Գաբրիելը տեղահան է անում բաժանարար բլոկը։ Իհարկե սա կարող է հանգեցնել տուգանային միավորներին։ Մելիք Ջիբուխչյանն է մրցուղի վրա, համար 49-ը։ Մելիքի ավտոմեքենան բավական պատրաստված է այսպիսի մրցությունների համար։ Մելիքի մրցակիցն է ավտոդրայվ հաղորդաշարի պրոդյուսեր Մխիթար Հովակիմյանը։ Գրկին Էդգար Վարդանյանն է մրցուղու վրա, համար 06։ Ընդհանուր առմամբ Էդգարը փորձառու արշավորդ է, բայց այստեղ պետք են անընդհատ մարզումներ ու վարժանքներ, որպեսզի միշտ հանդես գաս լավ մարզավիճակով։ Այս անգամ Էդգարի մրցակիցը 41 համարը կրող Հայկ Մանուկյանն է։ Հայկը նույնպես հմուտ վարորդ է, նրա անցումները բավական լավ են ստացվում, սակայն վերջնական արդյունքը կիմանանք մրցության ավարտին։ Ավարտվում են հունիգան դիսիպլինի մրցելույթները, այժմ փոքրիկ ավտոշոու։ Հերթը հասնում է դրիֆտ մրցաձևի մրցելույթներին, համար 46, Ռոբերտ Ռոստոմյան։ Ռոբերտը սկսում է մրցելույթը, առաջին շրջադարձերը բավական լավ անցում է կատարում, պետք է պահել մինչև վերջ։ Ռոբերտը հատում է վերջնագիծը։ Մեկնակետի մոտ է Հայկ Մանուկյանը, համար 41։ Հայկը մեծ արագությամբ մտնում է մրցուղի։ Առաջին շրջադարձերը Հայկն անցնում է սահուն դրիֆտով։ Մելիք Ջիբուխչյան, համար 49-ը։ Մելիքը հենց մեկնարկից կարողանում է դրիֆտ հաղորդել ավտոմեքենային։ Նրա բոլիդի անիվները չեն լռում մրցելույթի գրեթե ողջ ընթացքում։ Կեցես Մելիք։ Վրացական բոլիդ։ Այն կրում է 37 և 48 համարները։ Այս պահին հանդես է գալիս Իրակլի Ռոշնիաշվիլին, համար 37։
Իրակլին կարողանում է բավական գեղեցիկ անցումներ կատարել։ Տեսնենք ինչ արդյունք ունենա մրցավեճի ավարտին։ Սանչորս համարով հանդես է գալիս Գաբրիել Բաղումյանը։ Գաբրիելին վարժությունը չի հաջողվում կատարել անթերի։ Նա դժվար թե հավակնի բարձր հորիզոնականին։ Հարություն Դավթյանն է մրցուղու վրա, համար 34. Հարությունը բավական լավ անցում է կատարում։ Հասունյոթ համարը բաժին է հասել Հրաչ Մարտիրոսյանին։ Հրաչը բավական պատրաստված մարզիկ է ու միշտ հանդես է եկել բարձր գնահատականներով։ Հրաչը շատ գեղեցիկ անցումներ է կատարում։ Արոն Մանուկյանն է մրցուղու վրա, համար 01։ Այժմ տեսնենք ինչպես է հանդես գալիս նա դրիֆտ վարժությունում։ Առաջին անցումները տպավորում են։ Կեցես Արոն։ Այս անցումով Արոնը կարող է հավակնել մրցանակային տեղի։ Զրո երկու համարով հանդես է գալիս Արթուր Բոգոսյանը։ Արթուրը կարծես անվստահ է սկսում, սակայն նրա առաջին շրջադարձերը բավական լավ են ստացվում։ Մրցուղու մնացած հատվածում Արթուրը չի կարողանում միավոր վաստակել։ Երեսուն համարով հանդես է գալիս Աշոտ Արուշանյանը։ Իհարկե մրցելույթների ժամանակ բարձր է գնահատվում դրիֆտի շարունակականությունը, արգելքներին շատ մոտ անցումները, վարժության գեղեցկությունը, այս ամենը Աշոտի մոտ բացակայում է։ Հարություն Հովակիմյան, համար 31։ Հարությունը կարծես լավ չի պատրաստվել այս մրցությանը, նրա անցումները այնքան էլ հաջող չեն ստացվում։ Նա նույնիսկ չի կարողանում միավոր վաստակել որոշ շրջադարձերի համար։ Այժմ հերթը մեր վրացի հյուրերինն է։ 48 համարով հանդես է գալիս Թորնիկե Ժիժիաշվիլին։ Այս նույն բոլիդով հանդես էր գալիս նաև նրա ընկերը, որի մեկնարկային համարն էր 37։ Սակայն Թորնիկեի մոտ կարծես չի ստացվում գեղեցիկ կողասահք հաղորդել իր ավտոմեքենային։ Երեսունինը համարով հանդես է գալիս մեր մյուս վրացի հյուրը, Շալվա Խուդիշվիլի։ Նրան իր ավտոմեքենան է տրամադրել Գաբրիել Բաղումյանը, ով հանդես էր գալիս 24 համարի ներքո։ Շալվան կարողանում է բավական լավ հանդես գալ, նրա անցումները տպավորիչ են։ Սերգեյ Սաֆարյանն է դուրս գալիս մրցուղի, նրա մեկնարկային համարն է 13։ Սերգեյի անցումները անթերիչ են։ Այս պայմաններում նա դժվար թե բարձր միավորներ վաստակի։ Էդգար Վարդանյանն է մրցուղու վրա, համար 06։ Այստեղ Էդգարը ցույց է տալիս իր ողջ ունակությունները, բավական տպավորիչ անցումներ։
Հանդիսատեսի ծափող շինների ներքո Էդգարն ավարտում է մրցելույթը. Այս կանով ավարտվում են Hunigan Drift Massis-ի գավաթ խորագիրը կրող ավտոարշավի մրցելույթները։ Ժամանակն է ամփոփել արդյունքները։ Եվ այսպես Hunigan Massis-ի գավաթ 3-րդ տեղ Արսեն Մանուկյան, իրականում ես եմ Արսեն Մանուկյանը, բայց տղաս եմ բարձրանում, Վալեն ջան, բարձրացի։ Subaru Impreza-ն ես ինքս էի վարում։ Երկրորդ տեղ Ալեքսանդր Շիկանյան։ Շնորհավորում ենք Ալեքսանդրին։ Առաջի տեղ Հայկ Մանուկյան։ Բրավո։ Չորսուչոր շարժիչով BMW Զիլի գրուպ ընկերության կողմից նվեր անվճար շարժիչի յուղի փոխում։ Եվ այսպես ավարտվեց Drift Massis-ի գավաթ STR ակումբի երկրորդ փուլը։ Եվ երրորդ տեղ զբաղեցրեց Ահարոն Մանուկյան։ Ահարոն, մեր հյուրերը Վրաստանից, ովքեր մասնակցում էին այսօր այս միջոցառման, շնորհակալություն Շարվա Դուդիշվիլի։ Շարվային նվեր ձեզ Ժոֆրե ընկերության կողմից, և առաջի տեղ STR ակումբի անդամ Մելիք Չիբուխյան։ Այսքանով հրաժեշտ ենք տալիս ձեզ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Շնորհակալություն եմ հայտնում ավտոդրայվի գործընկերներին, գլխավոր հովանավոր Սիլ ընկերությանը իր Mazda հյութերով։ Շնորհակալություն նաև Արզնիկատ ընկերությանը, Ավտոսան ընկերությանը, Քեշուա Արմենիային, ավտոապակիների աշխարհին։ Առայժմ